պատկերացնում եք, սովորական թվացող լնդերի բորբոքումը, արյունահոսությունը կարող է խլել ձեր առողջ ատամները, եթե ժամանակին չդիմեք բժշկի։ Խոսքը հենց այս հիվանդության մասին է, պերիոդոնտիտ հիվանդության մասին։ Դոկտոր, մի փոքր ավելի հանգամանորեն եթե անդրադառնանք հիվանդությանը և կրկին նշելով ախտանիշները, որը պետք է լինի ահազանգ դիմելու շտապ մասնագետի, որպեսզի կարողանանք պահել ատամները։ Ցանկացած լնդային արյունահոսություն, մի փոքր տհաճ հոտ բերանի խոռոչից, ատամների թեթև շարժունություն, և իհարկե, եթե արդեն նաև կա թարախային արտադրություն, ուրեմն դա շատ ավելի բարդացած վիճակ է։ Պետք չէ սպասել, որ ախտանշանները շատանան, որպեսզի առիթ լինի դիմել մասնագետի։ Ավելի լավ է թեկուզ առանց որևէ ախտանշանի դիմեք ձեր ստոմատոլոգին, որ համոզվեք, որ խնդիր չունեք, քան սպասեք շատ խնդիրներ առաջանան, նոր դիմեք մասնագետի։